9 ամսական հագիկ անգան փորը հասել բենին։ Բենը կայնացել է այդ ազատության հրապարակ, որ ի՞նչ անի, որ երթի ուրիշ երթելու տեղ չկա։ Ես հասկանում եմ, որ այդ massային պիտի ինչ որ մի բանով զբաղացնել, բայց հագիկ անգանով մեկ կոկնի ցուցատալի ուրին փոշ ամբողջ ալամ աշխարհ։ Այդ 10-12 տարեկան երեխեքն են գազվել, իրականացում են գինեկոլոգիչի հետազոտություն։ Սիրուն ջան, չես ուզում, չես լացվա յոքի։ Մեծը շումը շապեք, դոկտոր։ Մեկ էլ հիմա հենել եք, եկել եք։ Հագիկ անգան կանցնել եք, երկամա, զարթե լավ։